ուշկարուսիմ համբերություն ինձ նոներին մեր հայազգին մենք հավատում ենք անշուշտ անկասկած հոգու պետությանը հոգին է անմայր կինարար հավերջ փակ ու պատի մեր ամեն զոհերին Եվնական աղոտքոնին սկսում միասը կաշեքում են Օրդնյալ դեր մեր Իսուս Քրիստոս ամեն հայ մեր որեգին սես եղեցյանուն քո եղեցյար կայություն քո եղեցին կամ քո որբես հերգինը սվեգրին Ասաց մեր հանապասոր դու մեզ այսօր Եթ հոմ ես պարդիս մեր որբես եմ մենք թունք հրոց պարտապանանց Եմ մի դանիզ մեզ ի փորձություն այլ պրգյազ մեզ չարեն Զիքոյար կայություն ես զորություն եմ պարդ հավիդյան սամեն Եվ եվ ես խաղաղությանս դեր աղաչեսուլ ընգալգեցու է որ միան Հորդնություն եմ պարդ հոր եմ որդվո եմ ոգնիս Արցախյան 44-օրյա մարտերում հերոսացավ նաև Էրիկ Ավակյանը։ Կյանքով լի այս տղան հայրենիքը վերթասեց սեփական կյանքից։ Այսօր արդեն հայրենի քաղաքում Վանաձորի տարոն 2 թաղամասում ի հիշատակ հերոսի տեղադրվեց հուշախբյուր։ Այս հուշախբյուրն ընդհանրապես մեր հերոս տղաների հիշատակը հարգելու ունի մի հատ մեծ խորհուրդ։ Մենք հասուն սերունդս ամեն ինչ հասկանում ենք, ինչ ա եղել վերջը, ինչ հերոսամարտեր ենք ունեցել, հաղթանակներ, դարապարտություններ, բայց ամենակարևոր պատգամը, որ մենք պիտի կարողանանք թողնենք այս երեխեքտեն, որ այնքան իրանք ուժեղանան, այնքան եւ մտքով եւ բազկով, այնքան ուժեղանան մեր երեխեքը, որ իրանց եղբայրների, իրանց հայրերի, իրանց ծնողների տաղանդավոր ձեւի վրեժը լուծեն։ Իմ ցանկությունը դա է ու երբեք թողել հայ արյուն չթափվի, թող մեր տղեկը Էրիկի գլխավորությամբ լինեն վերջին զոհերը, որոնք զոհվեցին, նահատակվեցին, բայց իրանց նահատակվածությունը, իրանց զոհողությունը թող մեր հետագա սերունդների համար լինի պատգամ, մեծ պատգամ, որ մենք իրավունք չունենք պարտվելու, մենք ամեն գնով պիտի կարողանանք հայկականությունը, հայությունը, ընդհանրապես մեր պետականությունն ու մեր ժողովրդին, մեր սերունդների միջոցով եւ մտքով եւ բազկով կարողանանք պաշտպանել։ Մեկ առանց մյուսի չի լինի։ Ես ուզում եմ Էրիկի ծնողներին մեծ համբերություն ցանկանալ, նաև ասել, որ իրանց տղու ու տղաների հիշատակը որևէ մեկը այս քաղաքում, այս երկրում իրավունք չունի տարիների, չգիտեմ, տասնամյակների ընթացքում մոռանա միջև նոր հերոսներ, միջև այդ տղաների ախպերներն ու քուրերը կմեծանան, արդեն իրանք ոչ թե կհերոսացնեն, այլ կվերածնեն իրանց մեջ նոր Էրիկներ, նոր, չգիտեմ, Արմեններ, նոր Կարեններ եւ այլն եւ այլն։ Ուզում եմ բոլորիդ համբերություն ցանկանալ ու այլևս թող չկրկնվի նման ողբերգություն մեր ազգի գլխի։ Հայոց Քաջամրտիկ զինվորի Էրիկ Ավակյան, որ փողեցավ Աստված, նայվիշի համորեն այն նահատակասուքիներին, հիշին նրանց ամեծ օրը եւ արքայության պիտի գաս, Հոբոմության մտքաբի մեն նաս մեղքերը, լուսովը պայծարաս նրանց հպիտաչը գմյան դասին, ու դե դու ես բոլոյ տեն ու առալիչը, ողջերի մերը ներդատավորը, եվ կեզ եվ այլ պարգ իշխանություն պատիվը, այժ մեմիշի հավիդյանց հավիդնից ամեն։ Յուրաքանչյուր քաջորդու սխրանքները կմնան հավերժ պատմության էջերում։ Սյուզանա Հախոյան, Մհերթադևոսյան, Թղթապանակ։